Բարեզ արգելի ընկերներ, արգելի հայություն, հայեր եւ բոլոր ովքեր հետաքրքրվում են Արցախի հարցով եւ հետեւում են Արցախամիր ադրություններին։ Սպասենք ընկերները միանան եթերին, խոսքը շատ կարեւոր է, որովհետեւ հայտնվել ենք նե ստանդարտնի այդպիսի մի հատ դիրքում եւ ինչ պետք է անենք, հա, այսպես ասենք, այս շրջափակում, այս գումանիտար շրջափակման մեջ, որ Արցախը հայտնված է հիմա, սա իրականում խնդիր է, մենք իրանց այսպես պետք է վերաբերվենք, եւ նման վիճակում խուճապ, չգիտեմ, ինչ որ տարաձայնություններ եւ այլն, դա հենց ելնելու է պարտություն եւ պարտության սկիզբ, մենք պետք է հասկանանք, որ ինչ վիճակում ենք գտնվում, եւ այս կտրվածքով խոսքս հենց վերաբերվում է Արցախի բնակիչներին, Արցախի հայությանը։ Ինչու, որովհետև մենք ստեղ պետք է կարողանանք կազմակերպվենք, ճիշտ կազմակերպենք, եւ այդ դեպքում մենք կդառնանք ահռելի ուժ, որովհետև Արցախի հարցը դա իրոք որ համահայկական հարց է։ Մենք շատ լավ պատկերացնում ենք, որ ճամբանը միջանցքը փակել են, Հայաստանից պահանջելու են միջանցքը դեպի Նախիջևան, եւ Արցախայությունը փաստորեն ոնց որ սենց ման Զալոժնիկա, էլի, այս կարգավիճակը մենք։ Մեր խնդիրը որն է։ Մեր խնդիրը ապաշրջափակման մեջ է։ Այ ես չեմ ուզում անդրադառնամ տարբեր բաների, քննադատությունների եւ այլն, ինչու, որովհետեւ հիմա այ այն պահն է, որ մենք պետք է ամեն ինչ թողենք մի կողմ, եւ ինչու եմ այ անդրադառնում եմ Արցախի հայությանը, որովհետեւ մենք կոնկրետ ելնելով հենց ամեն մեկը իր ընտանիքի եւ ընդհանուր ազգի փրկությունից, սա այն պահն է, որ մենք մեր քաղաքական տարաձայնությունները, թե Հայաստանում ով ինչ ուժի է աջակցում, ով հեղափոխական է, ով հակահեղափոխական է եւ այլն, սա պետք է թողնենք մի կողմ, մի հատ հանգիստ գնահատենք մեր իրավիճակը, հանգիստ գնահատենք մեր ռեսուրսները եւ փորձենք կազմակերպենք քայլերը, որ ես եւ քաղաքական որոշումները կայացնենք ճիշտ, որպեսզի այս վիճակից դուրս գանք, այսպես ասեմ, կամայական պարակտում։ Հիմա ասենք այս մեկնա մեղավոր կամ մեկնա մեղավոր, այսպես ասեմ, իշխանության, նույնիսկ Արցախի իշխանության ներքին վերաբերմունքը, մեր ներքին հարցերում հակայա եւ ավելի հակա իշխանական դառնում ամեն օր, ամեն մի քայլից, բայց այս ամենը թողում ենք հետո։ Մենք կոնկրետ խնդիր ենք, այ ասում են համախմբվենք, կոչեր են անում տարբեր բաներ, բայց ոչ նման մարդիկ կան, որ պետք է համախմբվենք, ոչ էլ կոնկրետ ծրագիր կա։ Այ ապաշրջափակումը դա այն խնդիրն է, որը որ մենք պետք է ամեն ինչ թողենք մի կողմ եւ բանանենք, համախմբվենք այդ խնդիրը լուծելու շուրջ ու վերջ։ Այս քայլը, եթե մենք ամբողջ ազգով կարողանանք ճիշտ խնդիրները դնենք եւ կայուն կայնենք միջև վերջ, ապա այո, Արցախը լինելու է անկախ, սա ասեմ, սա շատ կարեւոր հարց է, սա ուղղակի ապաշրջափակման հարց չի։ Սա, այսպես ասենք, այս պատերազմից հետո հաջորդ քաղաքական այդպիսի հաղթանակ է ինքը ուզում ճշտամին ձեռք բերի, բայց մենք կարող ենք դրան դիմադրել, եթե դատենք ուղղակի սառնասիրտ, որոնք են մեր ռեսուրսները։ Մեր ռեսուրսները բնականաբար դա իրավունքներն են, որ ընդունված են միջազգային հանրության կողմից, խոսքը գնում է նոյեմբերի 9-ի պայմանահայտարարության վրա, եւ խոսքը գնում է 92 թվին միջազգային դատարանի որոշումի մասին, որը որ մեզ իրավունք է տվել այդ Լաչինի միջանցքը օգտագործենք դեռ 92 թվին։ Սա մեր իրավական կողմն է։ Որոնք են մեր ռեսուրսները։ Մեր ռեսուրսները դա ուրեմն մեր միջազգային կապերն է Ֆրանսան եւ հանձինս Ֆրանսան պետք է նշենք, եւ մեր ռեսուրսները ամբողջ փյուրքահայությունն է։ Ամբողջ փյուրքահայությունը։ Ու եթե Արցախում Արցախայությունը կոնկրետացնի ասոս գիտակից մոտենա խնդրին եւ կարողանանք կազմակերպենք, մենք կարող ենք քաղաքական ավելի մեծ ուժ
հավաքել քան Ադրբեջանը եւ այս պիսով ունենալ հաղթանակ։ Ինչա պետք սրա համար։ Դեռ այս պահի դուրսությամբ պետք է պետական մարմինների հայտարարությունները, որպեսզի ամբողջ աշխարհին տեղյակ պահեն ինչա կատարում եւ ներկայացնեն օբյեկտիվ ինֆորմացիա։ Եվ սրա հետ մեկտեղ հասարակությունը պետք է հետևողական լինի։ Մենք, ինչպես գիտենք, մեր բանը իշխանությունը ինչից է արդեն թվում, թե որ ինքնն էլ է այ զգացել այդ կարմիր գիծը։ Ուրեմն բազմաթիվ զիջումներից հետո Ալիևին գործը հասել նրան, որ այո, միջանցքն են փակել։ Եվ սա նույնիսկ այն կարմիր գիծի չէ, էլի, որ մեր իշխանությունն է դրել։ Այս կարմիր գիծն էլ են իրանք դրել, բայց այո, բոլորիս դրել են մի հատ այնպիսի վիճակում, որ սաղս, կարելի ասած, այդ խնդրի առջև հավասար ենք, ստեղ թուրքերը չեն նայում, ով հարուստ, ով ինչ պաշտոնիա եւ այլն, եւ կյանքն է մեզ ստիպել, քանի որ եւ սա մեր բոլորիս հասարակությունն էլ պետք է ունթունի, որ քանի որ մենք նոյեմբերի 9-ի հայտարարությունում գրած այդ շփման գիծի վրա ուշադրությունը եւ Խծաբերդի բանի փարուխի սարի բաբի դեպքերի վրա եւ Լաչինի միջանցքը ժամանակից շուտ, երբ որ հանձնել են եւ հեկերը փոխանցել, այսպիսի զիջումներ են արել Թշնամուն, համապատասխան բանը չի եղել, վերաբերմունքը չի եղել, եւ այս ինչ որ հիմա ենքանում, դա այն վաղ պետք անենք, ու եթե այն ժամանակ անենք, հիմա բանը միջանցքը փակ չեր լինի, բայց դե հիմա այն որ ասում է կյանքն է ստիպել, նաեւ միգուցե Աստված է մեր sense խնդիրներ դնում մեր դեմ, որպեսզի մենք հասկանանք, թե ինչա նշանակում անկախություն, պետություն, եւ որ ասում ենք այդ պետությունը սահմանից է սկսում, դա կոնկրետ հստակ է ամենից, չի կարելի ասել պետությունը սահմանից է սկսում եւ փարուխը հանձնել տենց նստել եւ այլն։ Հիմա շրջափակման մեջ ենք։ Էլի, քանի որ խնդիրը նրանն է, որպեսզի մենք առաջնահերթ արցախցիներս չտորովենք, ես չեմ ասում դնենք մեր ներքաղաքական տարաձայնությունները մի կողմ, բան մոռանանք, չէ, դա ուղղակի թողում ենք մի կողմ, սա մեր ներքին հարցեր է, վերջի վերջո բերեք բանանք, էլի տարբեր ենք հայը հայի հետ հարցեր լուծում քաղաքական դաշտում, թե Թշնամու հետ, եթե Թշնամու հետ, ուրեմն սաղ դնում ենք մի կողմ, մենք չենք ասում մենք նույն կուսակցություն ենք, մենք ձեր գաղափարները ընդունում ենք, ոչ, մենք ասում ենք կա ապա շրջափակման խնդիր, այս խնդիրը բերեք լուծենք միասին եւ գիտակից լինենք, որ մեզ ավելորդ, այսպես ասեմ, հակակարծիքներ, տրամադրություններ պետք չեն։ Դրա համար ամբողջ մեր բաները դնում ենք մի կողմ, հակասությունները, եւ կոնկրետ Թշնամու հետախնդիրը ոնց ենք մոբիլիզացնում ամբողջ հայության ռեսուրսները, սա է խնդիրը։ Եթե մենք ունենք համերաշխ, եթե մենք ունենք գիտակից, եթե մեր խնդիրները, մեր բարձրացած ձևակերպած խնդիրները լինեն հիմնավոր, ապա բնականաբար դրա վրա այդ եւ արդար լինի ամեն ինչ, դրա վրա մենք կարող ենք մոբիլիզացնել մի այնպիսի ուժ, որը որ Ալիևը չունի։ Եվ ես այստեղ չեմ ուզում մանրանամ քաղաքական հարցերը, որտեղ իրան վիճակն էլ է շատ վատ։ Եվ Ալիևը ասես փորձում է միջև 23 թիվը ինչ որ Ֆարսիրովցյանի ինչ որ բաներ լուծի, բայց որն է խնդիրը, այսինքն ճնշելու է, մեկ էլ կարող է, ով գիտի ինչա մտածում։ Մի առ ժամանակից հետո միջանցքը բացի այն հույսով, որ արցախցիները պետքա բանի խոճապից թողեն Արցախը գնան, այպես դատարկվի։ Մեր խնդիրը որն է, ոչ մի խոճապ, այսպես նստելու ենք, սա ինչու՞մն է հարցը, որ սա Արցախի հարցը չի միայն, սա ամբողջ հայության հարցն է։ Մենք ասացինք, որ սա այս ճամփեն փակել են, որպեսզի միջանցք ձևաբան անեն բացեն Նախիջևանի վրա։ Հիմա Արցախը պետքա ամուր կայնի, չնահանջի, եւ Հայաստանը պետքա ոչ մի քայլ չնահանջի, մեր ձեր նահանջելու տեղ չունենք։ Եվ ինչպես պարզվում է, սա ու հազար անգամ սա մասին խոսացել են, որ իբր ասում եք Արցախը, մենա Արցախի հարցը չի, ոնց որ թե ամբողջ հայությունը չի դա հասկանում։ Մենք գիտի թե Արցախը կտանք հարցերը կլուծենք, ոչ, մեզ արցախցիների նկատմամբ ինչու է այսպեսի վերաբերմունք, որովհետև մենք հայ ենք, թուրքը մեզ հայ է, մեզ Թշնամի ասում, որ թե մեզ մենք հայ ենք, եւ սա վերաբերմունքն է, որը որ հայությունը պետքա ոտքի կանի, եւ թույլ չտանք մեր նկատմամբ այսպեսի վերաբերմունք ցույց տա։ Այ եւ ասում ենք իրավունքների պայքար, արդարության, պատվի պայքար, այ այս արա մեջ է խոսքը։
որ մենք պետք է հայությունով ցույց տանք, որ չի կարելի մեր նման այս մեր նկատմամբ այսպիսի վերաբերմունք։ Մենք ձեր համար ստորուկներ չեք, բռնեք շրջափակման մեջ գցեք ու սկսեք առևտրի դնել։ Բայց այս խնդիրին ուրեմն հասարակության մեջ այնպես բաբաներ կան, հավաքներ են ուզում կազմակերպեն, շատ ցավ ամեն ինչ լավ ենք անում, որտեղ այդպես ենք դրամադրված, բայց պետք է հանգիստ ձևակերպած եւ բոլորուս միասին ինչ անենք, սաղ ազգովի անենք։ Եթե գնում ենք նույնիսկ ընդեղը ապա շրջափակվենք, ուրեմն սաղ ազգով, ուրեմն 120,000-ով ենք գնալու։ Եթե կայնը մենք պահանջենք միջազգային համայնությունից, ուրեմն 120,000-ով այսպես կայնելու ենք ու պահանջենք, բայց խնդիրները բերեք էլի հասկանանք 120,000-ով։ Երբ որ ասում ենք ունենք իրավական հիմքեր, միջազգային դատարանի որոշումը, ուրեմն պետք է դիմենք համապատասխան տեղերը, եւ երբ որ ունենք նոյեմբերի 9-ը, սա ուրեմն մենք պետք է հասկանանք, որ անվտանգության խնդիրներով առաջնահերթ պետք է դիմենք ռուսին եւ ռուսից պահանջատեր լինենք։ Այս 170,000-ը եկել է այստեղ ձեր երաշխիքների տակ եւ ձեր գերագույն հրամանատարի երաշխիքների տակ, որը որ բան արել 1000 անգամ նշել է կարեւորությունը այս հարցին եւ ասել է «В Карабахе будут жить армяне и будут жить достойно». Мы и будем жить достойно, мы даже в Балакаде здесь будем стоять достойно, но это вовсе не то, что обещал президент вашей республики. Это обращение вот к Волкову, чтобы он понимал, какие нужно принимать решения. Байзде, эс тоген дер Волков нель мико, бас петка хасканак, Волков, миджазгайн ханурцун, менг, арцахцинерес. Ուրիշ ոչ մի բանով ես չեմ տարբերում։ Ուղղակի ստեղից պետք է սկսի շարժումը, որովհետև այստեղ նա շրջափակման մեջ, սա մենք չենք ընտրել այս իրավիճակը։ Սա այստեղ պետք է ձևավորվի, կազմակերպվի, համերաշխ լինի ամեն ինչ, գիտակցված, մոբիլիզացված ամբողջ ռեսուրսները եւ խնդիրները կոնկրետ դրած ու ձեւ ու քայլել ու միասին սաղ ազգովի միասին քայլելու։ Այս խնդիրը լուծելու համար ապա շրջափակումից որ դուրս գանք, հետո էլ է մնացած մեր հարցերը, ձեր կոռուպցիան, այսա սաղ ամեն ինչ լնելու է։ Մենք ուրիշ բան խոսք չենք տալի, բայց բերեք այս մի քայլ անենք, հələ մի հատ աշխարհին ցույց տանք, որ այստեղ ազգ կա, ազգ, ոչ թե ժողովուրդ։ Մենք հələ ժողովուրդ ենք, մենք խնդիր չենք դրել լուծել, այլ որ խնդիր դունենք համաժողովրդական ու լուծենք, արդեն լնելու է ազգ։ Այն ոգտ արդեն մեր անկախությունը, լնելով է եւ ինքնորոշումը, լնելով է օբյեկտիվ իրականություն, որը որ չընդունել չի լինելու։ Իսկ եթե մենք Ադրբեջանի ազդեցության տակ վախից դե փախնենք, չգիտեմ ինչեր անենք, եւ մեր իրավունքների համար չպայքարենք, ռուսների շահը գերադասենք կամ մեր շահը, կամ Ամերիկայի շահը գերադասենք կամ մեր շահը, բնականաբար մեր այդ հաշվի չեն նստելու եւ վիճակը կարալնի, ոչ թե կարալնի, այլ միանշանակ լնելով ամենավատ ձևը, որովհետև Թուրքիի հետ ամեր գործը, ոչ շատ, ոչ քիչ։ Մենք շատ, բայց չերկարացնեմ, ուրեմն խոճապի չենք մատնում, դեր սպասում ենք մարմինները համապատասխան հայտարարություններ անում են եւ դեռ պետք է շարունակեն այս գործնեությունը, թողեն գնա, դեռ ի՞նչ է, այլ դեռ մի օր էլ չկա, որ բլոկադայի մեջ ենք, այսպես նստելու ենք, ուղիղ այնքան, ինչքան որ պետք կլինի, միչև էս հարցը չլուծենք։ Եվ ասում եմ, սա արդեն կյանքն, Աստված այնպեսի խնդիր դե որ ուզած-չուզած պետք անենք, այս առումով մի քիչ հանգիստեմ, որ վերջիվերջո կսկսենք իրար հասկանալ։ Կապի մեջ եղեք, հարգելի հայրենակիցներ, խոճապի մի մատնվեք, սա մի գուցե նաև ասման յետ խուդը բես դաբրա։ Եվ սա իրականում, եթե զուտ քաղաքական առումով նայենք, համենայն դեպս սրեդնի-սրոշնի եւ դալգասրոշնի պերսպեկտիվում բանալի է, որ ցանը մեղքագործել եւ սխալա թույլ տվել, սա պետք է մենք օգտենք մեր շահերից ելնելով։ Աջողություն, շնորհակալություն։